Ժամը 18:00-ից Վարդանանց հրապարակում մեկնարկել է հանրահավաքը։ Ցուցարարները Վարդանանց Արցանախմբի շուրջ միասնական շուրջպար են բռնել, որի ընթացքում հանրապետական կուսակցության անդամները բերել են անդամատոմսերը։ Դրան կախվել են հրապարակի կենտրոնում, ուրախ երկու պարից հետո ցուցարարները քայլերթով շարժվել են դեպի Գյումրու տարբեր հատվածներ։ Մենք միայն հաղթելու ենք ոչ բռնի կերպով։ Մեր թավշա հեղափոխությունը հաղթելու է ոչ բռնի կերպով։ Մարդի կամայեր բերում են իրենց տոմսերը, մենք ընդել ունենք թել, մեր խոսքով չվան, և ես տոմսերը թռել ենք արևին։ Բոլորդ կարող եք ձեր ստիպողաբար ձեզ տրամադրված վախի, որև է պաշտոնի խոստումի, ապեկման աշխատանքի կորստելու և այդ պատճառներով ձեզ տրամադրված մահացած կուսակցության կրկույքները թռել չբանի։